Վիճակը այնինչ ստեղծվել է Հայաստանի եւ Արցախի շուրջ ավելին է քան մտահոգությունը, ավելին է քան հանրային հետաքրությունը, որովհետեւ այն ֆորմատ, այն գործիքը, որը մենք այս իրավիճակում օգտագործելու ենք, կապված Արցախի եւ Հայաստանի շփման գծում ստեղծված իրավիճակի համանազատման գործընթացի մասին իրականում հանրության համար ոչ միայն հետաքրություն է ներկայացնում, այլ շատ խորը մտահոգությունների առիթ է տալիս, ընդ որում ես պետք է տեղեկացնեմ, որ միջև այս գործիքը ընտրելը խորհրդարան ներկայացնող ընդդիմադիր ուժերը դեռ նախորդ ամսվա ընթացքում ձեռնամուխ եղան մի քանի ձևաչափով քննարկման անցկացմանը, ենթադրում էր ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտպանության նախարարի, գլխավոր դատախազի եւ մի շարք այլ պաշտոնատար անձանց ներկայությունը խորհրդանական քննարկումներում։ Իշխանությունը ամեն ինչ արեց իրականությունից փախուստ կազմակերպելու, այս քննարկմանը որևէ ձևով չմասնակցելու եւ իրականում հանրության հետաքրող մեծ թվով հարցերի պատասխաններ չտալու հարցում։ Մենք նույնիսկ դրանից հետո նախաձեռնեցինք պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովի համապատասխան ընթացակարգի համաձայն այդ ֆորմատային ձևը, սակայն նույնիսկ այդ պարագայում իշխանությունը ամեն կերպ խուսափեց որևէ ձևաչափով ընդդիմության այդ քննարկումներ սկսելու եւ ըստ էության հանրության հետաքրող մի շարք հարցերի վերաբերյալ պարզաբանել ներկայացնելու հարցը։ Երկու հարթության մեջ ներկայացնեմ այն, ինչ որ ցանկանում են կիրառել։ Թեման ըստ էության երկուսն են շատ ծավալ ունեն, մի կողմից համանազատման հետ կապված հարցը, մյուս կողմից շփման գծում տիրող իրավիճակը, որովհետև այստեղ եթե անդադարում ենք օրինակ շփման գծում տիրող իրավիճակին, սա միայն ռազմաքաղաքական իրադրության վերաբերյալ վերլուծությունները չեն, որոնք հետաքրքրում են, այստեղ կա նաև սրա երկրորդ հարցը, թե հետպատերազմյան իրավիճակում իշխանությունը ինչ քայլեր է ձեռնարկել անվտանգային համակարգը Հայաստանի եւ Արցախի վերականգնման այդ ուղղությամբ իրականացնող բարեփոխումների հարցում եւ իրավիճակային առումով որքանով է Հայաստանը պատրաստ այսօր, վաղը եւ հետագա տարիներին զսպելու կամ հետագայում դիմակայելու այն բոլոր փորձություններին ու առանցքներին, որոնք կարող են լինել։ Իմիջիալոս սրա հետ կապված նշեմ, որ այս թեմայի հետ կապված շատ ավելի ծավալուն ուսումնասիրության իրականացնելու նպատակով, որպես պաշտպանության և անվտանգության մշտական հանձնաժողովի անդամ, դիմել է զինված ուժերի գլխավոր շտաբի պետին, տեղեկացնելով, որ նպատակ ունեմ իրավիճակի ուսումնասիրման նպատակով լինել առաջնագծում, և առաջնագծում կոնկրետ հատվածը նշել, դա ՍՈՏ խոզնավար հատվածն է, տեղեկացել է, որ նպատակ ունի նաև ուսումնասիրություններ իրականացնել այդ հատվածում մարտական հերթապահություն իրականացնող զորամասերի նաև մշտական դեղակայման վայրերում։ Զինված ուժերի գլխավոր շտաբպետը օրենքի խախտմամբ չէր արձագանքել գրությանս, դրանից հետո ես հրապարակային խոսեցի այդ մասին, նաև ժամանակ տվեցի զինված ուժերի գլխավոր շտաբպետին, որից հետո գրությանս արձագանքեց պաշտպանության նախարարը, ով տեղեկացրեց, որ հիմա այս առաջնագծի այդ ուղղություն նպատակահարմար չի համարում։ Սա իրականում շատ ավելի խորացրեց այն մտահոգությունները, որոնք առկա են եւ գրեթե ամենօրյա ռեժիմով սահմանից տեղափոխում է մեր հատված, այսինքն այն տեղեկությունները, որոնք գալիս է իրավիճակի վերաբերյալ, դրանք շատ հաճախ լինում են տեսանյութերի եւ լուսանկարների միջոցով եւ այլն, այսինքն ինքնին ակնհայտ է, որ իշխանությունը ամեն կերպ փորձում է քողարկել սահմանագծում առկա իրական իրավիճակը եւ ըստ էության քողարկել իր կողմից այս ուղղությամ որևէ լուրջ քայլ չանելու այդ գլխավոր պրոցեսը։ Մյուս կողմից ունենք սահմանազատման հետ կապված կարևոր բարդագույն իրավիճակ։ Հայաստանը ի զարմանս ինձ միանգամից փորձում է միջազգային հանրությանը և բոլոր շահագրգիռ կողմերը տեղեկացնել, որ ինքը շահագրգռված է դելիմիտացիայի գործընթացով, ընդհուպ հղում է անում խորթային քարտեզներին, որի հիման վրա պետք է տեղ ունենան այդ գործընթացները։ Տեսեք, խնդիրը նրանում չէ, որ որևէ փուլ չի ընդհանրում դելիմիտացիայի իրականացում, խնդիրը այն չէ, որ
ընդդիմադիր ուժերը շահագրգռված են խաղ բանակցային գործընթացով, բայց այս իշխանության այս հրատապ քայլերի իրականացումը, իշխանության այս շտապողականությունը բավականին հարցեր է առաջացրել այս իրավիճակում։ Ունենք նաև երկրորդ իրավիճակը՝ հղումները խորթային քարտեզներին։ Այսինքն, ի սկզբանե պարշ է, թե օրինակ խորթային ժամանակահատվածի որ քարտեզներին է հղում արվում, ինչ է ընտրվել կոնկրետ պարշ է, թե որ ժամանակահատվածին է հղում անում իշխանությունը եւ խոսում է օրինակ խորթային քարտեզների հիման վրա դելիմիտացիայի գործընթացը սկսելու մասին, որովհետեւ խորթային ժամանակահատվածում դրանք բազմաթիվ փոփոխություններ են ենթարկվել եւ ի դեպ դրանք փոփոխության ենթարկվել Հայաստանի, Ադրբեջանի եւ նույնիսկ սովետական միության սահմանությանը չհամապատասխանող դրույթների շրջանակներում եւ հաջորդ հանգամանքը, որ այս տեսանկյունը նաեւ հետաքրքրական է, Հայաստանի իշխանությունները ի սկզբանե բավականին նեղացնում են իրենց մանյովրային հնարավորությունը դելիմիտացիայի գործընթացում Հայաստանի համար առավել շահավետ դիրքավորում ապահովելու եւ հետագայում Հայաստանի եւ Արցախի շահերը սպասարկող լուծումներ գտնելու հարցում։ Առաջին կհամապատասխանեմ այսքանով, եթե հարցադրումներն հետո կհամադառնամ։ Թեմայի գործընկերը, թեմայի հետ կապված հարցում եմ ավարտել, հանրով նաև փոքր տեխնիկական խնդիր ունենք, հարցեր ավարտենք ըստ այս դասավորության եւ անցնենք մնացած հարցերին, Վահե, Նարեկ, Մեծ Սպարի, Աբրահամյան։ Ուզում եի հարցնել հատուկ նույնիսկ որ դուք ուզում եք հրաժարվել ծառայների հետ կապված։ Ուզում եք Վաֆալյան հումանիստից հետո լինի Հրատապ քննարկման ձևաչափը ինքը սահմանված է սահմանությամբ եւ ազգային ժողովի կանոնակարգով։ Ենթադրում եմ, որ այն տեղի ունենալու վաղը, այսինքն 3 շաբթի օրը, տևելու է 90 րոպե։ Երրորդ նիստն ելնելու, այսինքն լինելու 2:30-ից ժամը 4-ի շրջանակներում, եւ քանի առիթ կա շատ կարճ ասեմ, որ նպատակը գոնե ընդդիմություն այս կո այն քայլերը ձեռնարկելու, զսպելու, նաև իշխանությանը փոխանցելու այն հիմնական ուսումնասիրությունները, որը կա սրա շուրջ, եւ բոլոր այն մտահոգիչ հանգամանքները, որոնք այս պահին իշխանության կողմից որևէ ձևով հաշվի չեն առում, եւ մենք կարող ենք մի փուլում ունենալ իրավիճակ, դելիմիտացիայի գործընթացի դեպ բավականին երկար տևող գործընթաց է, որ մենք մտնենք մի գործընթացի մեջ, որը ըստ էության հետագա տասնամյակներին բավականին վտանգավոր իրավիճակի բերի Հայաստանին, անկախ նրանից, թե այդ պահին ով կլինի իշխանությունը։